Լինել ախր քյալակում ու չվայելել այս հաճույքը երկրորդ անգամ ես չէի կարող։ Ա հիմա գնաց, մի հատ տեսարանը նայ, նայ ուր եմ եկել, բնություն, այ մաքուր օդ։ Ադրենալինը սկսավ, գնացինք, հոպա։ Էսի են դեպք այն, որ ուզում ես ամեն ինչից կտրվես, մի հատ իդեալական տարբերակ է, նայ բնության մեջ ու էս ամեն ինչը ռելաքս։ Մի անգամ որ գաք էսի փորձեք, այն որ ասել եք ինչ լավ է, մեր աշի վիդեոն տեսանք, իրան լսեցինք։ Մտնեմ, թե չէ։ Ուզում եմ փորձեմ, տենամ հələ, իջնեմ ստե։ Ցույց տու ինչ ա ներքևը։ Իջնեմ, ինչ կասես։ Հա։ Բայց նայ, ատեն ինչ ա։ Ամենակարևոր բանի մասին եմ մոռացել։ Նայեք, այս ձմեռվա կես դա երևի մինուս մի 14 կլինի։ Ամենալավ ռեժիմներից մեկը ինքը ունի, միացնում ես, ձեռներս տակ, արդեն չեմ մրսում, առանց ձեռնոց հանգիստ կարող։ Այ հիմա մտանք ջուրը, գնաց։ Ասեմ որ ջրի հոսքը շատ ուժեղ է, տանում է պայծառ։ Այ, գազանա է, այո, այ։ Վերջն է, նատուրի վերջն է։ Մի հատ ազատություն ա, որ վայելում ես, սենց բան չկա։ Ոչ անցանելի տեղեր չկա սրա համար, այն որ ասում ենք, ուր ուզում մտնում ենք։ Սա ոնց են ուտելու։ Այ,